ներն, չգիտեմ, բեզուարյա նայցերն են, լինում արուների միջև մրցակցություն եւ արդյունքում հաստված վնասվածքներից կարող են կենդանիները մահանալ։ Դա էլ է բնականոն պրոցեսը, որը ցավոք հնարավոր չի բացառել որևէ դեպքում։ Այսինքն սա կա որոշակի տոկոս կենդանիների անկման սպասելի անկումները, կընծերացում միջ անհատական միջ առանձնյակային այդպես պայքար, որովհետև միևնույնը մենք չենք կարող դա բացառել, այս դրանք սպասելի անկումների տոկոս են կազմում։ Այո, մեր մոտ նույնպես անկումներ լինում են, ասում որ անցած տարվա ընթացքում մեր անկումների տոկոսը 7% չի հասել, այնպես որ մենք շատ ուրախ ենք, որ այս տեսակետից բավականին նորմալ գործընթացում ենք գտնվում։ Անցած տարի մեծ աղմուկ բարձրացրեց անգղերի անկումը 4-6-եր, այսպես տատանվում էր թիվը, եւ խոսակցություններ կային, անգամ ասում էին թունավորել են անգղերին, նաեւ անկման եզրիներ կանգնած, նաեւ վագրը։ Հիմա ունենք վագրեր, եւ արդյոք այդ անգղերի թունավորման փաստը հաստատվեց թե ոչ։ Անգղերի անկումը տեղի ունեցել անցած տարվա սկզբին, մինչեւ մեր կենդանաբանական այգի գալը, ես ընդունվել եմ աշխատանքի մայիս ամսին, անցած տարի, այս ամսին կլրանա 1 տարին, ինչ ես ստեղը, մասամբ դա էլ էր պատճառը, որ տնօրինության փոփոխություն եղավ, այսինքն կենդանիների անկումները, անգղերին մեր հասարակությանը երևի լայն շերտերին մի քիչ անհասկանալի բան ասեմ, բայց մասնագիտական, հա, անգղերին թունավորելով սպանելը շատ դժվար է։ Անգղերը լեշակերներ են, իրենք բնության սանիտարներն են, այսինքն բնության էվոլյուցիայի ընթացքում բնությունը նախատեսել է, որ կենդանիները պետք է ուտեն մահացած կենդանիներ, կենդանիների դիակներ, պետք է ուտեն ցանկացած տեսակի կենդանիների դիակներ, այսինքն նրանք ունեն շատ հզոր մարսողական համակարգ, իմունային շատ բարձր համակարգ, այսինքն անգղին թունավորել նպատակային, դա բավականին դժվար գործ է։ Այդ տվյալները չհաստատվեցին, որ անգղերը թունավորվել են, կատարվեցին, այդ թվում նաև դատաշնչական մարմինների կողմից նշանակված հետազոտություններ են իրականացվել, մի մասին ես անձամբ տեղյակ եմ, և կարող եմ ասել, որ ոչ մի օբյեկտիվ հաստատված տվյալ չկա, որ անգղերին թունավորել են։ Ենթադրաբար անգղերի անկումը կարելի է կապել հյուծվածության հետ, քանի որ այն ժամանակ հերձող անատոմը գրանցել էր, որ կենդանիների քաշը նորմայից շատ ցածր է եղել, այսինքն ձմռան կամ ամառվա սկզբին, տարվա սկզբին, հա, հունվար, փետրվար ամիսներին այդ հյուծվածությունը կարող էր հանդիսանալ կենդանիների անկման պատճառով, հա, բայց դա, այսպես եմ ասում, վարկած է, ենթադրություն է, քանի որ քննությունը գնում է, ընթացքում է, և որևէ հստակ ինֆորմացիա եզրակացություն մենք չենք կարող ասել, սա այսպես նախնական ենթադրություններ է, այլ ոչ թե դա ես հստակ ասում եմ, որ այդպես է։ Վագր ունենք 3-ը, 1 էկ, 1 չապահաս արու, նվեր ենք ստացել այս տարի բարեգործ Առաքելյանների ընտանիքից նվեր ենք ստացել, անցած տարի փոխանակման շնորհիվ ձեռք ենք բերել 1 երիտասարդ արու վագր, նույնպես այս պահին մենք ունենք 2 չապահաս, 1 երիտասարդ։ Դուք անցաք այդ եզակի կենդանատեսակներից մեկի կողքով, սովորաբար ժողովրդի դրա վրա ուշադրություն չի դարձնում, իրենց վրա այն մորուքավոր անգղերն էին, մորուքավոր անգղերը Հայաստանում տարածված անգղերի տեսակներից մեկն են, նրանք գրանցված են և Հայաստանի կարմիր գրքում, և միջազգային կարմիր գրքում,
գտնվում են ամբողջ աշխարհ մասնագետների ուշադրության կիզակետում, անազատ պայմաններում բազմացող մորուքավոր անգղերը դրանք եզակի դեպքեր են, որով հպարտանում են բոլոր կենդանաբանական, ցանկացած կենդանաբանական այգին։ Մեր կենդանաբանական այգում տարիներ առաջ եղել է բազմացող զույգ մորուքավոր անգղերի, հետո ինչ-ինչ պատճառներով այգին զրկվել է դրանից։ Անցած տարի մենք կազմեցինք նոր զույգ, բարեհաջող կազմեցինք, որով ես հպարտանում եմ, որտեվ ես անձնական մասնակցություն եմ ունեցել դրան, դրա համար էլ հպարտանում եմ, կազմեցինք լավ զույգ, ընտրեցին, զույգը կազմվեց, ընդհանրապես մեծ թռչունների դեպքում շատ դժվար է այդ զույգ կազմելու գործընթացը, կարող են իրենք թռչուններ իրար ուղակի դուր չգալ և զույգը չի կազմել, պարտադիր չի, որ ունենակ մեկ եկ և մեկ արու ու ամեն ինչ լինի այդպես շատ լավ։ Զույգը կազմեցինք, նույնիսկ ձվադրեցին, բայց քանի որ եկը ամփորձ էր, թխսման ընթացքում կեսից ձուն կոտրեց, այդի մեր համար իհարկե շատ ծանր էր, բայց կարևորը, որ զույգը կազմվել է, ընտանիքը կա։ Դա, հա, չէ, ասեի, որ ընտանիքը կա, դա արդեն շատ մեծ նվաճում է և հուսով ես տարի նորմալ ամեն ինչ կստացվի։ Ունենալ մորուքավոր անգղերի բազմացող զույգ անազատ պայմաններում, դա յուրաքանչյուր կենդանաբանական այգու համար հպարտության ցուցանիշ է և առիթ է։ Իսկ որ կենդանին է, որ միակն է, այդ մեկն է այգում։ Այսինքն, միակը նկատի ունեք ամբողջ աշխարհում, այդ միակն էլ չկա, թե մեր այգում, որ մեկն է մնացել, կամ ինչ-որ խնդիր։ Չէ, այդպես ունենք անկել, չէ, գիտեք, բավականին այդ թեման արծարծվեց, անցած տարի էլ դա առաջ էր, փղի մասին էր խոսքը գնում, մեր փիղը մեկն է, բունկան, ժամանակին փոխանակվել է Թբիլիսի կենդանաբանական այգու հետ, Հրանտին փղին ուղարկեցին Թբիլիսի կենդանաբանական այգի, այնտեղից այնտեղ ծնված փղիկին բերեցին մեզ մոտ, հիմա բունկան, որը մեզ մոտ ապրում է, դա ծնվել է Թբիլիսի կենդանաբանական այգում, ինքը դեռ որ միայնակ է, ինչը մեզ բոլորիս համար իհարկե մտահոգության առիթ է, քանի որ փղերը ընտանիքներով ապրող կենդանիներ են և միայնակ փիղը մի փոքր այդքան էլ ճիշտ չի պահել է։ Այդ իսկ պատճառով անցած տարի մենք դիմեցինք քաղաքապետարանին, մեզ շատ ըմբռնումով մոտեցան, սկսեցինք նախագիծը իրականացնել, որպիսի հարակից տարածքում փղի ազատավանդակի ընդլայնում կատարենք, տարածքը ընդլայնվի և հնարավորություն ունենանք դիմենք միջազգային կառույցներին, որպիսի ունենանք երկրորդ փիղը, եկփիղը և մեր բունկան արդեն մենակ չի լինի կազմի ընտանիք։ Փիղը մեզ նախնական խոստացել են եկփղիկ, հենց մենք ունենանք համապատասխան տարածք առանց կասկածների, մենք կարողանանք ունենալ նաև եկփիղ բունկայի համար։ Համեն այստեղ տարածքի խնդիրն է, որը որ նախագիծը հիմա կատարվում է երկրորդ վանդակի ընդլայնման, հույսով որ նախագիծը ավարտելուց հետո համապատասխան ֆինանսավորում էլ կստանանք բարեգործների կողմից, մասամբ կառավարության կողմից, հույսով եմ եւ կարողանանք իրականացնել այդ նախագիծը նույնպես։ Կենդանիների խնամողները, հա, օրինակ անցյալ տարի, որ այդ անկման դեպքերը շատ եղան, փոխվել են, թե նույն խնամողներն են։ Ասեմ, որ որոշակի խնամողների մինչ այդ էին ազատվել խնամողները, որոնք այնուհետև վերականգնվեցին, բայց ասեմ, որ դա խնամողների մեղքը չի, ոչ մի խնամող երբեք թույլ չի տա, որ իր խնամակալ կենդանին կանխամտածված թունավորվի կամ անկի, որովհետև յուրաքանչյուր խնամող խիստ էմոցիոնալ կապվածություն ունի իր կենդանիների հետ, որոնց ամեն օր խնամում է, կերակրում է, մաքրում է, կենդանները իրենց խնամողներին ճանաչում են անձամբ,
Եվ այդ կապվածությունը, էմոցիոնալ կապվածությունը պետք չի թերագնահատել, ոչ մի խնամող թույլ չի տա, որ իր կենդանին վնասվի կամ սոված մնա, կամ հիվանդ մնա, եւ այլն։ Դա չի, պատճառները այդտեղ պետք չի փնտրել, էլ։ 2018 թվականից հետո մի քանի անգամ փոխվեցին այգու տնօրենները, ի՞նչն է պատճառը։ Չեմ կարող ասել, ճիշտ ասած, որովհետեւ կարող եմ իմ անձնական մասնավոր այսպիսի կարծիք ասել, որպես քաղաքացի, որովհետև այդ ժամանակ ես այգու այդ առնչություն չեմ ունեցել, ճիշտ է, ես կենդանաբան եմ, մասնագետ եմ այս բնագավառի, բայց որպես քաղաքացի ուղղակի կարող եմ իմ կարծիքը ասել, բայց չեմ կարծում, որ դա ճիշտ կլինի։ Այն ժամանակ ես չեմ եղել այգում, չեմ տիրապետում տվյալ պահի ինֆորմացիաներին, այդ թվում ներքին ինֆորմացիային, դա համար չեմ կարող պատճառներ ասել։ Այնքանով, ինչքանով ձեզ նման լսել եմ լրատվամիջոցներից, ինչ որ խնդիրներ են առաջացել, այդքանը, որևէ բան լիարժեք ինֆորմացիա չեմ կարող տալ, որովհետև չունեմ։ Այսպես ենթադրություններ անել էլ չեմ ուզում։ Հիմա խնդիրներ կան ներսում այգու աշխատակազմի։ Բարեբախտաբար խնդիրներ չունենք, բավականին լավ կուր կոլեկտիվ ունենք, աշխատում ենք նվիրվածությամբ։ Անցած տարի հնարավոր եղավ պարոն Ղազարյանի անցած տարվա ժամանակավոր պաշտոնակատարի ուժերով, ջանքերով բարձրացվեցին, այսինքն այգու աշխատողների աշխատավարձը մի փոքր բարձրացվեց, մենք կարողացանք բավականին լավ կոլեկտիվ ձևավորել, նվիրված, և այս պայմաններությամբ որևէ խնդիր այգում նման տեսակի խնդիր չունենք։ Քանի աշխատակից